Ամերիկայի Միացյալ Նահանգները եւ Ռուսաստանը ցույց են տա Իրանին միջուկային զենք ունենալ։ Չնայած այդ երկու ģերտերությունների միջև բարակտումներին, Իրանի միջուկային զենք ունենալու հարցում նրանք համակարծիք են։ Reuters-ի փոխանցմամբ Իրանն առաջ ընդհանրացել միջուկային ոլորտում եւ հիմա բավականաչափ հարստացված ուրանի ձեռքբերումից հետո միջուկայինը ռումբ պատրաստելու համար Թեհրանին ընդամենը մի քանի ամիս է հարկավոր։ Ավելի վաղ ենթադրվում էր, որ Թեհրանն այս փուլին կմոտենա 11-ից 12 ամսվա ընթացքում։ Պետքարտուղար Էնթոնի Բլինքենը Ռուսաստանի Դաշնության արտգործնախարար Սերգեյ Լավրովի հետ քննարկել է Իրանի եւ ԱՄՆ-ի գործողությունների համատեղ ծրագրին վերադառնալու հարցը։ Այս առումով Ռուսաստանը ակտիվորեն մասնակցում է ԱՄՆ եւ Իրանի միջև միջուկային գործարքի վերականգնման շուրջ անուղակի բանակցությունների վերսկսմանը Վիեննայում։ Այս մասին ասել է Պետդեպարտամենտի աշտոնական ներկայացուցիչ Նեթ Փրայսը։ Ամանն համաձայն է Ռուսաստանի Դաշնության հետ, որ Իրանը չպետք է կարողանա միջուկային զենք ձեռք բերել։ Այդ պատճառով բանակցություններ են գvarում ռուսների հետ։ Վիեննայում բանակցությունների վագաժան վերսկսման վերաբերյալ ասել է Փրայսը, հավելելսա այն խնդիրներից է, որտեղ մեր շահեր իսկապես հատվում են։ Ռուսաստանից զատ այս հարցում շահագրգիռ են նաև Ֆրանսիան, Գերմանիան, Միացյալ Թագավորությունը, Եվրամիությունը եւ Չինաստանը։ Price-ն գծել է նաև որ ԱՄՆ-ն պատրաստ է ընտրի դիվանագիտական լուծման և որ Թեհրանը վերջերս հայտարարել է որ մոտ ապագայում կվերադառնա բանակցությունների սեղան։ Մենք ունենք, որ մոդժամանակի սահմանումը կհամապատասխանի մոդժամանակի մեր սահմանմանը։ Մենք կցանկանանք, որ բանակցությունները Վիեննայում հնարավորինս շուտ սկսեին։ Եթե Իրանին ի վերջո հաջողվի ստանալ Միջուկային զենք, ապա ըստ քաղաքական վերլուզաբանների, Թեհրանը կստանա տարածաշրջանում աշխարհաքաղաքական իရာդրությունը փոփոխելու հնարավորություն։ Իրանի նախագահ Իբրահիմ Ռայսին Երթնակալության պաշտոնական առողության ժամանակ վստահեցրել է որ իր երկիրը չի ստեղծելու միջուկային զենք։ Ըստ նրա Իրանի միջուկային ծրագիրը բացառապես խաղաղ է եւ համաձայն Գիրագույն առաջնորդի ֆետվայի միջուկային զենք նարկելվազ է եւ այնտեղ չունի երկրի պաշտոնական ռազմավարության մեջ։